ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանին խորհրդարանական մանդատից զրկելու դեպքում Բարգավաճ Հայաստանի աջակցողները հնարավոր է հածադուլ եւ նստածույցանեն։ Կուսակցության կենտրոնական գրասենյակում անցկացված խմբակցության ցուցից հետո հայտարարել է ԲՀԿ աջակցող Վահան Բաբայանը։ Ցերեկն անցկացված ցուցը Բաբայանի խոսքով վարել է խմբակցության քարտուղար Նաիրա Զորոբյանը։ Ծառուկյանը հանդիպմանը չի մասնակցել։ Եթե հավանական տարբերակ լինի մեր ղեկավարին զրկել աջակցողական մանդատից Քննարկվել է տարբերակներ, նստացույցի եւ հացադուլի նույնիսկ տարբերակ, բայց դա ընդամենը քննարկված տարբերակներից մեկն է եղել։ Ազգային ժողովի նախագահ գալուս Սահակյանը խորհրդարանի աշխատակազմին հանձնարարել է ուսումնասիրել Գագիկ Ծառուկյանին մանդատի ձրկելու հիմքերը։ Առիթը ԲՀԿ խմբակցության ղեկավարի բացակայություններն են, ըստ խորհրդարանի խոսնակը։ Տերանով աշխատում է աշխատակազմը, երբ արդեն կներկայացնեն, կքննարկվի ուսումնասիրությունը ոչ միայն այսպես բևեռացի, այլ բոլորին է վերաբերվում աղաք, եւ տվյալները բոլոր խմբակցություններին, բոլոր խմբակցություններին։ Սահմանադրության համաձայն աջակմամուրի լիազորությունները դաթարում են նաեւ մեկ հերթական նստաշրջանի ընթացքում քվեարկությունների ավելի քան քեսից անհարգելի բացակայությունների դեպքում։ Ծառուկյանը քվյարկությունների կեսից ավելին իսկապես չի մասնակցել։ Ինչպես ազատությանը փոխանցեցին խորհրդանից, բացակայել է 6-րդ նստաշրջանի 133 քվյարկություններից։ Սակայն այդ բացակայությունների արդյունքի բաժինը գալուս Սահակյանն անցած տարեվերջին հարգելի է համարել։ Ծառուկյանին մանդատից զրկելու միակ հիմքը կարող է դառնալ այդ բացակայությունը անհարգելի համարելը։ Սերսերկսյանի հայտին ելույթից հետո գալուս Սահակյաննստ ամենայնի ստիպված է լինելու հենց այդպեսել վարվել։ Վերանալ իրիսկ որոշումը։ Սա քաղաքական հետապնդում չէ, սահակյանից հետաձգվել էին լրագրողները։ Քաղաքական հետապնդման խնդիր գոյություն ունի, բարձրապես միշտ էլ ոչ միայն ես, այլ քաղաքական այն թիմը, որը ես ներկայացնում եմ, մենք փորձել ենք որթանոմ այնպես անել, որպեսզի լարվածություն չշարաչանան համագործակցություն լինի, բայց դա էլ իր վերջնում աղջանը պիտի ունենա։ Իդեպ այսօր ազգային ժողովի նախագահը ԲՀԿ խմբակցությանը նամակ է հղել։ Ինչպես ተեղեկացրեց Բարգավաճ Հայաստանի աջակցամարտ Վահան Բաբայանը, հավելյալ ողջամաներ ստանալու համար։ Սպասվում է, որ Ծառուկյանին մանդատից զրկելու գործընթացը կանցկացվի Ազգային ժողովի կանոնակարգի 99-րդ հոդվացին համապատասխան՝ մեկ նստաշրջանի ընթացքում քվեարկություններից անհարգելի բացակայությունների դեպքում աջակցամարտի լիազորությունների դաթարման կարգով։ Ազգային ժողովի նիստում այդ դեպքում նաև անհրաժեշտ կլիներ աջակցամարտների քվեարկությունը, այնինչ Ազգային ժողովի հավաստիացրին, թե 2010 դեկտեմբերի ապրիլի 16-ին ճամանադրական դատարանը կննարկելով հակապատգամավոր Գագիկ Ջահանգիրյանի դիմումը անհարգելի բացակայությունների հիմքով падգամավորին մանդատից զրկելու հարցը ազգային ժողովի նիստերում լսելու ընթացակարգերը սահմանադրությանը հակասող եւ անբավեր է ճանաչել ըստի падգամավորի լիազորությունների դաթարման մասին ազգային ժողովի նախագահի ստորագրած եւ կենտրոնական ընտրական հանձնաժողով ուղարկած արձանագրությունն էլ բավարար է падգամավորին մանդատից զրկելու համար ազգային ժողովի անդամի ժառանգություն խնդրակ հուստյան աջդգամավոր զալուի փոստանջանը կարծում է գալուս սահակյանը չի կարող նման որոշում ընդունել հրապարակավ քաղաքական ուսակցության ներկայացուցիչը իր ուսակցության անունից քաղաքական պատվեր իջեցրեց որը իհարկե հասկանալի է որ չի կարող ունենալ հետադարձ ուժ որովհետև ոչ այդ ոչ իր այդ հայտարարություն անել է եւ հաջորդ օրը բոլոր բացակաները գագիկ ծարուկյանի համարվել են հարգելի հետե բաբար այս հայտարարությունները եւ հանձնարարությունը սուղակի քաղաքական պատվեր է եւ որևից է կապ ունի իրավունքի hierarchy-ի հետ։ Պատգամավորը նկատեց, որ ënkə çupet kentrovik irarvi։ Բարս եւ ասվում է, որ այս տեսի քաղաքական գործիչ а մեր հասարակության մեջ եւ իրենց համար հանրապետական ուսակցության համար անթولاتրելի է բայց հավասարազոր նույն այդպիսի քաղաքական գործիչներ, որոնք օրինակ հանրապետական ուսակցությունն են ներկայացնում, նրանց արկայությունը թույլատրելի է։ Վերջում տեղեկացնեմ, որ այսօր Բարգավաճ Հայաստան ուսակցությունում էին նաեւ հակ ներկայացուցիչներ Ավետիս Ավակյանն ու Արման Մուսինյանը, թե ինչ նպատակով չပါզաբանեցին։